Բարև Հալեբցիք աշխարհի 4 կողմը։ Հույսով եմ անցյալ շաբաթը մինչև այսօր լավ եք, հանգիստ եք, լավ խաղաղ շաբաթ մանցուցիք։ Ինչպես որ տեսակ Հարութին հայրդարարության մեջ այսօրվա մեր հյուրը Հրայր Ագիլյանն է։ Հրայրը մեզի արդեն բավական հետաքրքիր լավ նկարներ ուղարկեց եւ ինչպես ամեն անգամվա մեր ֆորմատը նկարներուն ընդմեջեն եւ հրայրի ընտանիքի գանքի ընդմեջեն անգամ եւս պիտի ճանոթանանք եւ Հալեբին եւ Հալեբի շրջակա մեր հին ասենք քաղաքներուն կամ հին այդպեսիկ քյուղակաղակներուն որ մեջը դարձյալ հայեր գային եւ այլն եւ այլն ուրեմն նախքան սկսել ես միան բզդիկ բամը ունիմ հրայնել տողնջիները մապին կարդեսին վերապերյալ շատ հետաքրական բաներ եղավ մարդիկ գարցանակրեն գոր շնորհակալ եմ բոլոր այդ մարդկոց որ եւ գարցանակրեն գոր եւ գեհետակրկրվին գոր եւ ինֆորմեյշն գարգեն գոր շատեր կրեցին որ դժվարությամբ կպարծվի գոր այո համաձայն եմ գարկ մդեղեր այսինքն ինտերնետի հadoop տեխնիկ բան է Պակրադին հետ խոսած եմ եւ դրան հնարավորին չափ պիտի փորձե այդ բոլոր ասենք դժվարությունները զերծան է բայց պիտի խնդրեմ այսինքն քիչ մալ դուք համբերեք եթե ինտերնետը սկացիք որ քիչ մահարց ունի միգուցե ուրիշ անգամ փորձեք մեկ խոսքով քիչ մահամբերություն գուզե ադոր համար ներողամիտ կլակ բայց գխոստանան որ անպայման շատ շուտով այդ տեխնիկ բաները գլուծենք անցնենք մեր այսօրվա հյուրին մեր այսօրվա բաթմության ես ցեզի ուրախ այսպես հadoop մեկ ժամը գմախտեմ ու արդեն մեկ անգամ են սկսենք շատ ժամանակնից չանեմ բարև հրայր Բարև Սաղաթել ինչպես ես Փառք Աստծո ես միշտ լավադես եմ նույնիսկ վատ պայմաններում միշտ լավադեսությամբ շարունակած եմ կյանքս Փառք Աստծո բարենիքն լավ է բոլորս լավ ենք Շատ լավ ուրեմն ըստ մեր ֆորմատի միշտ հրայր առաջին անգամ հարցում ունիմ ամեն մարդ արդեն սորվեցավ նախքան նկարնելու բահը սկսելը ինչպես կներկայացնես այդ մարդկանց որ չեն ճանչնալ Հրայր Ագիլյանին ինչպես դու քեզի կներկայացնես ուրեմն նախ բարի երեկո բոլոր հետևողներուն իմ անունս Հրայր Ագիլյան է ծնած եմ Հալեբ 1956-ին բայց ես շարավիղն եմ մշո Վարդո շրջանի Բուդակ գյուղի Ջորջ Բուդակյանին դղուն թորն եմ այսինքն Ջորջ Բուդակյանը գլա եմ մեծ հորս հայրը որ Վարդո գյուղեն Վարդո մշո շրջանի Բուդակ գյուղեն գաղտած է քիրիս 1860 թվականներում 1875-ին ծնած է իմ մեծ հայրս Սահակը որ Ատերի պայմաններուն համացան գլխուն արաբական ագիլ տրած է, որովհետև այդտեղ դակ էր, եւ եղել է ագիլը Սահակ եւ եղել է Սահակ Ագիլյան, հետո ծնած է հայրս եւ ես։ Ուրեմն նախ ասեմ ես ասածպես ծնած եմ Հալեբ, հաջախած եմ Ասկային Հայգազյան մանկապարտեզ եւ Հայգազյան վարժարան, երկրորդական ուսումս շարունակած եմ Կարենեփե Ասկային ջամարան եւ ատկևեր Քիչ հետո կբացատրեմ պատճառներով տեղափոխված եմ Ալեպո Ամերիկան Ալեպո կոլեջ։ Կյանքս անցուցած եմ ընդհանրապես Հալեպե դուրս Բելգիկա հաստատված եմ մոտ 16 տարի, ատկևեր 9 տարի Նորվեգիա ապրած եմ, հետո կյանքի այլևս Աշնան օրերում որոշեցի Սուրիա մնալ արդեն 2 տարի չանցած բادرազմը սկսավ եւ եղանք հայրենադարձ հայրենիք եւ հվատ եմ որ հիմա հայրենիքի մեջ կապրիմ այո Սաղաթել սա է իմ կենսակրական շատ լավ ուրեմն մենք հրայր նկարներով շատ հետաքրքրական նկարներ գրգեցիր սև ջերմակ նկարներ մինչև այսօրվա ժամանակի մեկ նկարները գտնենք ու սկսիր պատմել ոնց որ Հալեբի պատմությունը քու գանքիդ եւ քու ընտանիքի պատմության ընդմեջ են Սահատել ջան Հալեբի այո անշուշտ է Հալեբի քաղաքի մասին պիտի խոսեմ բայց ընդհանրապես ես պիտի կենտրոնանամ Ազեզի քաղաքը Ազեզի հայ քաղաքը այո ես ադալ սկիզբեսի այո եւ ինձ համար իսկապես նորություն է այս մեկը so
Ես էլ շատ աջիկով գերդևիմ։ Ուրեմն առաջին նկարը հայրս եւ մայրս, հայրս Հովանես Ագիլյան, որ ծնած է Կիլիս 1919-ի վերջերը, 6 ամսական տարիքով հորը հետ եւ այսինքն ընտանիքի հետ կախված են հատտեպե ազես սպասելով ետ վերադառնան իրենց օջախը Կիլիս, բայց դժբախտաբար այդ մեկը չիրականացավ։ Մայրս Մարի Կահկեջյան ծնած է ազեզի մեջ 1920-ին։ Դարձյալ իմ երկու այսինքն ծնողքս, երկու մեծ հայրերս եւ երկու մեծ մայրերս բոլորը քրիստիաներ եղած են, այսինքն կերելով ալիս խուրիս քրիստի խառնուրդ չկա։ Okay. Այո։ Երկրորդ նկարին անցնենք։ Ուրեմն հոս մեծ հայրս է, հորս հայրը Սահակ Ագիլյանն է, որ ծնած է 1875-ին Կիլիսի մեջ։ Տարակրության ադեն ինքը արդեն 35 տարեկան երիտասարդ էր, երբ տարակրություն եղավ, այդտեղ կգործընծնե իր կինը, իմ մեծ մայրս չէ, այսինքն նախկին կինը, որ մե ուներ զավակը, որի մեծ հորեղբայրս Գրիգորն էր։ Իսկ մեծ մայրս Թակուի Թաթարյան Ագիլյան, որ ծնած է 1895-ին 20 տարեկանին տարակրության ելած է եւ շատ հետաքրքիր պատմություն ունի, որ գրնամ ցեզի շատ արագ կրժադելով պատմել։ Ուրեմն կպատմեր գսեր արավոտ մգսեր եկան բոլոր տուներեն հանեցին մեզ եւ հավաքեցին Կիլիսի տաղամասի ծայրամասերեն մեկու մեջ անտարի մոտ գսե այդտեղ բոլոր Երիկ մարդիկը կնտագա արեցին, մեջ լալով իր ամուսինը, նախկին ամուսինը։ Մեծ մայրս ուներ երկու զավակ, աղջիկը 2 տարեկան եւ տղամը 6 ամսական։ Եվ այսպես քաղաքականության ճանապարհը կբռնեն եւ կդեվե հունիս ամիսեն մինչեւ սեպտեմբեր, այսինքն 4 ամիս այդ դերձորի անապատներում մեջ մեծ մայրս քիրգը զավակը եւ 2 տարեկան աղջիկն ալ իր հետ։ Ուրեմն Հալեբեն քիչ հերու Մեսքենեի կողմերը այլևս չի գրնար կատ տալ երեխային, այդ մոտ բադավիներում գուտա, բեդուինները, որ գյուղացիները գուտա, եւ Գունդախի մեջ է, Գունդախ գիտեք, այդ որ երեխային Գունդախի մեջ է փոքր ավետարանը տնելով, որու մեջ գրված է երեխային հայրը, մայրը, ծնողքը ով են։ Եվ ցկելով ճանապարհը կշարունակեն աղջկան հետ, անշուշտ իրենք մոտավորապես 300 մարդ գլան, որոնք միան կգերակցի 3 օսմանցի զինվոր։ Ուրեմն կհասնի մինչև Շեդդեդեի կողմերը, հասցեին քիչ առաջ, այդտեղ աղջիկն այլևս չդիմանալով այդ շրջանին բադավիներուն գուտա, բեդուիններուն։ Եվ ինքը կշարունակե Աստծո վստահելով իրենց իր եւ ընկերուհիները իրենք բոլոր կշարունակեն իրենց ճակատի անհայտ ճակատագիրը բայց մեծ մայրս քաչկին մլալուն համար 3 ընկերուհիներու հետ կհամաձայնեն որ գիշերը պիտի փախին որովհետեւ այդտեղի հովիվները իրենց սկսեն եթե թեմի լերները անցնիկ այդտեղ անգլիական զորք կա եւ ցես կպաշտպանեն եւ այդտեղ հայեր կան Երբ գիշեր գլան գերուիները գվախնան չեմ փախիր ինքը մինա գխաչը գահանե եւ կփախի չեր գցնեմ երկար պատմությունը գիշերները կալելով լույս ադեն բահվդելով ծար թուպերուտակ կհասնի միջև Ջաբալ Քաուկաբ որ իրաքյան սահմանին ներս է այսօր այդտեղ անկյական զորքին գանցնվի զորքը ինքը գբրբդե իր մասին եղբայրը կգտնեն Ջարապլուսի շրջանը հոնալ գերմանացիներուն անկյացիներուն կովերներով ուրեմն քույր եղբայր ետ կդառնան Կիլիս 1917-ին արդեն 2 տարի անցած է ետ կդառնան Կիլիս այդտեղը կծանոթանա մեծ հորս հետ եւ կամուսնանան Տարիներ վերջ երբ 1945-ին մայրս ամուսնացած էր մայրս կպատմեր որ օրը մենք ազար նստած կսե
տակադեն գեսորադեմ եմ նա տուրը գզարնվի գպանա որ մայրս տուրը գպանա բարձրահասակ այսպես քիչ մը ասմեր որտեղ մեծ մայրս քիչ մը ասմեր էր քիչ մը ասմեր ճիշտ մորը նման դառնալով Եստրոջ ազիկը մեծ մորոս կգան չէ գսե մայրի թրքերենով գսե բացես հայրն որտեղ ընդառաջ ասած քրիստիներ թրքախոս կլային ուրեմն գսե մայրի տղադ եղավ արաբ գալաբիով գլուխը քիծած արաբը եւ այդ դղան թնդրելով մայրը գտնե որտեղ իր հետ մայրը դրած էր այդ փոքր ավետարանը բայց դժբախտաբար մեմը այդ իսլամացած զավակը որ արդեն 35-30 տարեկան այդ անցերը 30 տարեկան եղեր այլևս չի գնար համոզվել որ իր ինքը քրիստոնյա է կամ ինչ է կամ ինչ որ է եւ այդպես օրը մորմեն կբաժնվի նեղացած որովհետեւ սե կալե քեզի տանեն իմ աշիրատիստով տակուի պես կապրեցնեմ իր անունը տակուի էր արդեն մայրը գսե որ ես 5 զավակ ունիմ չեմ գրնար երթալ, ուրեմն զավակը թողելով կնեղացած կերտա և տարիներ վեճ կլսենք, որ հորեղբայրս թոկախտեն մերած է 1953-ի շրջանը։ Իսկ աղջիկը, որ 2 տարեկան էր, որ շետդետ է դվավ բետվիններուն, չգտնվեցավ ետ։ Եվ վստահ եմ, որ իմ հորակույրս կլա, և վստահ եմ, որ հիմա հորակրոջը զավակները շետդետ է հանապատի մեջ, վստահ կամ ISIS են, կամ իսլամացած մարդիկն են։ Եվ այսպես մեծ մորս բատնությունն է և խոր ծավով երդասարդ կմահանա, 57 տարեկանին կմահանա, 67 տարեկանին կմահանա մեծ մայրս։ Անստինք հաջորդ նգարին խնդրեմ, քիչ մծավալ է։ Այստեղ իմ ուրեմն մեծ հորս և մեծ մորս ընտանիքն են, մեծ հայրս հայտնի արդեն, մեծ մայրս մոտն է, աչին գեցող, ոտքի գեցած երդասարտը, որ կրբանը մատի քրիշներ կան, հայրս է, շատ գրել գարտալ գսիրեր մանգութենեն, և շատ աշխատասեր բարդաջանած երդասարտն եղած է այդ թվականներուն և իր բոլոր կյանքը այդպես անցուցեր է։ Իր կողքին գա Գրիգոր Ամոս, որ իմ մեծ հորս տղան է, բայց մեծ մորս չէ, նախկին իր գնգան, որ հայրենադարձ եղավ 1944-ին իր 2 զավակներով և ընտանիքով եկան Հայաստան, բայց դժբախտաբար այդ խոստումները, որ դրվեցան այդ Բարդակուն Հայաստանի մասին, բոլորը սուտ ելելով 1947-ին իրեն գաքսորեն մինագը աշխուր, գաքսորեն դեպի Սիբերիա, մինչև 1956 և Ստալինը կսատկի, որ Ստալինը չմերներ ընդրարապես կսատկի, Ստալինը կսատկի և իրենց ետ ազատ արձակելով ինքը կդառնա հոկտեմպերյան և այդտեղ կտեսնե, որ իր գինը արդեն ամուսնացած է ուրիշի հետ և իր զավակները արձանագրված են անոնց այդ մագանունով։ Իմ հորեղբորս, այսինքն Գրիգոր հորեղբորս զավակները Ջորջը և Սահագը, անշուշտ Սահագը մեծ հորս անով Ջորջն ուրեմն երկուքը հիմա Մարդիրոսյաններ են և Ագիլյան չեն։ Սա էլ տարբեր ճակատագիրը սովետական մեզի այդ հարված են։ Ադոր կողքին գա Սահրատ հորեղբայրս, որ ֆրանսական զինվոր եղած էր, քիչ վերջի կտեսնենք, թեմը կանգնած է Հակոբ հորեղբայրս, որ ազազի ֆուտբոլի խումբի լավ հոմետմենի լավ խաղողներն է քիչ վերջը դարձյալ նկարը կտեսնենք, և ամենափոքրը մեծ հորս Կիրգը Ավետի Սամոս է, սա ամենևստիկն են։ Ուրեմն այստեղ կբաքսի միան Հայկ հորեղբայրս, որովհետև Հայկ հորեղբայրն ունիմ, որ մեծ հայրս որդեքիր տված է իր քրոջը դուղուն, որովհետև քրոջը տղան զավակ չէ ունեցած, քրոջը դուղուն որդեքիր տված է, չի գա, որովհետև ադի իր ընտանիքին հետն էր, անոր զավակն է Կարոն Կահկեջյանը, իմ հորեղբոր զավակը, որ Արցախի մեջ նահատակվեցավ և տաղված է երապլուտ, քիչ վերջը բոլոր մանրամասնությամբ տեսնենք։ Բայց այս որդեքրելու երևույթը ընդունելի էր այդ ժամանակ։ Ընդհանրապես հայ առաքելական եկեղեցու գարկ կանոնի և օրենքի մեջ ընդունելի չէ։ Եվ մեծ հայրս շատ աստվածավախ մեկը ըլլալով, ինչպես այդ ադեն
կորձարկը հրաձե սման հասկանալի է, ինձ համար ալան հասկանալի է, բայց գիտեք, որ մեծ հայրս մահացած ադեն ես 17 տարեկան է, այդ ադեն իրավունք չունեինք ասպես հարցումներ հարցնելու, մանավանդ որ գիտեք այդ ադենվա տաստիարակությունը, մեծ հայրս կա պետք է ծերկը համբուրենք, մեծերուն դիմաց փոքրերը խոսելու իրավունք չունեն, պես որ այդ ադեն չգրծակ հասկանալ թե ինչու է, բայց եղելությունը այդ էր։ Ուրեմն ասեմ, հայրս ինչու այդ քրիստները կրբանը գտներ, որովհետև հայրս երբ տասերու մեջ եւ գարտալու մեջ այսպես շատ փափակ ուներ, մեծ հայրս զինք ուղարկե Հալեբ ներսեսյան վարժարանը, այսինքն հետո կգոչվի Հայգազյան վարժարանը։ Ուրեմն այդտեղ գավարդե 6-րդ դասարանը, որ հիմա չափանիշով բակալորիան ավելի բարձր էր գրքությունը եւ գիտության մագարտակը։ Ուրեմն 1936-ին երբ կդառնա 37-ին իրեն առաջարկեն, որ Հալեբ եղած է ինքը ոմենտ բենական, իրեն առաջարկեն, որ այդտեղ ստեղծե այդ հոմենտմենի այդ ծրագիրը։ Հայրս Հովհաննես Ագիլյանը, որ իրեն մինչև մեռած օրը իրեն խմբապետ կկանչեն իր բոլոր հետևորդները, դարձյալ բարոն Հովհաննես Փչակյանի կողմէ, որ այդ ալ խմբապետ էր, անշուշտ տարիքով 3 տարի ավելի մեծ էր որմես, երկուքը միասին կհիմնեն Ազազի հոմենտմենը, որուն մեջ անշուշտ գործունեություն կունենան ֆուտբոլի խումբ կազմել, տարբեր ձեռնարկներ, հիմա քիչ հետո կտեսնենք ֆուտբոլի խումբի նկարը, որ եղբայրս ալգա մեջ է։ Այո, հաջորդ դրազնի։ Այստեղ ցախին դերևի նկարը ուրեմն հայրս է առաջին գեցողը, ֆրանսական զինվորական հագուստով, գողքին մեծ մայրս է Թակուհի նենես, գողքին Հակոբ Ամմոս է, որ Բելգիկա մահացավ, գողքին զինվորական հագուստով Սարանտ Ամմոս է, իսկ գողքին Ավետիս Ամմոս է։ Այստեղ դարձյալ բագաս է Հայկ Ամմոս, որ արդեն իր ընտանիքին հետ այդ թվականներում Լիբանան կապտած էին։ Ներքևը նույն նկարի նույն օրն է, ուրեմն ծախեն սկսի մեծ հայրս, որ մինչև մեռնիլը ինքը այսպես սկես կհակվեր, այսինքն կհակվեր շարվալը, կհակվեր բյուրումով մետաքսիա շաբիկը, մեջ կգտներ պեշտմալը և կլխում գտներ at փապախը։ Անշուշտ ինքը հսկա երկարահասակ այսպես գաբյուտաչիա բոզիկ մարդ մներ բեխերնալ մեծ, ամեն մեկ ապիս 4 անգամներ կատակի համար երբ կսեղմեր, ատկան կցավցներ, բայց ես անշուշտ ես ինձի կաչ կուտուչ կդայացած, ես 7 տարեկան է այսինքն։ Գողքը Թակուհի մեծ մայրս է, Թակուհի նենես է, որ այս խեղճկինը ինչեր տեսած է քիչ առաջ պատմեցի եւ այդ ցավով ալ մահացավ կնած։ Գողքին մայրս է նոր հարս եղած, մայրս է Մարիա Ագիլյանը, Մարիա Կահտեջյան Ագիլյան, գողքը Հակոբ Ամմոս է, գողքը հայրս է, քիր գնալ իմ մեծ եղբայրս Սահակը, որ 2 տարի առաջ մահացավ, ծնած էր Ազազ, ապրած էր Հալեբ եւ մահացավ Հայաստանի մեջ, տաղված է Երևան։ Այստեղ ես եւ հայրս ենք, անշուշտ հայրս գործի պատճառով Ջեզիրե գնաց, երբ Ջեզիրեի շրջանը այդ ադեն նոր բացված էր իբր բիզնես, իբր աշխատանք, ինքնալ գործի բերումով գնաց այդտեղ անշուշտ իրեն ուղարկեցին իբր այդտեղ մոտորներ պիտի անցներ պրինց ծանելու թաշտերու մեջ խավաջաներուն կով այդ ադեն խավաջաներ գսեին այդտեղի քրիստոնյաները կային Ջեզիրեի Ռասելենի Հասիչեի Կամիշլի որ խավաջա գոչեին այդտեղ գնաց աշխատանքի բայց 2-3 տարի անց արդեն իր անձնական գործը հիմներ էր հողագործությամբ 1951 թվականին արդեն իր անձնական գործին լծված էր եւ ընդհանրապես մեզ հերուկ ապրեր, այսինքն քյուղն էր իր շատ բարտաջանած հետևելով իր բոլոր
գործին չէր թողել, երբեմն իր գործը կնախընտրեր զավակներն ավելի, որովհետև շատ կսիրեր այդ գյուղը։ Բայց երբ Հալեբ կար, անշուշտ իր հայրական այդ դիբար օրինակը ցույց կտար եւ ինձի ցերկես բռնելով կդաներ միշտ մեջտել լավ հիշեմ եւ պիտքիս մեջ շատ տպավորված են աս իմ մեջտելի բդույթներս որ ես ալաբակային նույն իմ թորնիկներու սրի թորնիկի սրի մեծ թորնիկս որ նույն ցեվով որտեղ գիտես մարդը ինչ որ տեսնե այդ կնե այո այդպես որ աս նկարը շատ հետաքրքիր է այն ադեր ուրեմն մեջտելի նկարիչները ընդհանրապես հայեր ոչ թե ընդհանրապես ամբողջովին հայեր էին ոչ հայ չկար եթե նկատի ունենանք որ ընդհանուր արհեստը լավ որևէ մեկ արհեստ Հալեբի մեջ հայը մտցած է եւ հայը դարձած է միշտ առաջնագար արհեստի մեջ որագի մեջ խոստում հարկելու մեջ ամեն ինչի մեջ այդպես որ այստեղ ալաս նկարիչները հայեր էին եւ այս նկարը նկարված են կամ 1959 կամ 59-ին բայց 10 տարի վերջ երբ պատանի էինք անգամ երբ նկարվեցանք հիշեցի նույն նկարիչներ Սարգիս անունով մարդն էր որ ինքը կնկարեր հիմա քիչ խոսի որ նկարը հետո նկարը ուրգե գարներ իդ իրեն կով գերտայր այո այդ ադեն այդպես է չունեին ասոնքոն մեջտել գենային այո մեջտել գենային փոքր կտրոմ գուդային գեզի գսեին 4 օրվեջ կամ 14 օրվեջ ասիչ խանութեն եկեք արեք Աշուշտ ընդհանրապես սինեմա քնդին ապարային մեջ գլային ասնգարիչներուն դեղերը եւ այստեղ ուզեմ նշել որ նկարչությունը այսինքն նկարչությունը սելով լուսանգարչությունը այո Հալեբի մեջ հայերն են մտցած առաջին անգամ 20-ական թվականներուն հանրահայտ նկարիչ Դերունյանը գար 30-ական թվականներուն արդեն Արշալույս Բաբիկյանը գար ֆոտո արշոնը սկսավ աշխատել հայ եւ հրաչ եղբայրները Ավետիսյանները որ ֆոտոհայկն են Շահինյանը ֆոտոդիկրանը այսինքն երբ նայես նկար լուսանգարչության արդեն հայերն են իրենց արհեստին բաբաները որ գսեմ իրենք են հիմնադիրները այդպես որ աս նկարը երբ ես հաջորդին որ նկարվեցա դարձյալ գտնեմ այդ նույն մարդն էր դարիներով նույն դեր աշխատեր եւ այսպես հրայր մեկ կադերտանք կոմենտներուն բահմը ու յետ կվերադառնանք շատ լավ Ռաժնիին հետ այս անգամ հարուտը հետերնից չէ Ռաժնին պիտի լայդերնից շատ լավ Ողջույն բոլոր հայերին, ողջույն պարոն Հրայր, շատ հաճելի է եւ ավելի հաճելի է հետեւել կոմենտներին, ձեզ բազմաթիվ ողջույններ կան, պիտի չի կարդամ բոլոր ողջույնները, անունները կասեմ ովքեր են մեզ հետ եւ ձեզ ողջույններ են ուղարկում Քնարիկ Կասպար, Ազնիվ Բերթիկյան Գրիգորյան, Նայիրի Աթամյան, Արշո Աստուրյան, Հասմիկ Սանոսյան Թեմիզյան, Ապիկ Բասմաջյան, Սոնա Կասպար, Սիհան Բասմաջյան Թութունջյան, Սիլվա Մարտիրոսյան Չորբաջյան, Ազնիվ Բերթիկյանը նաև գրել է, որ մենք կիլիսցիները շատերը կիլիսեն վերջ երկրորդ երկիրնից եղած է Ազազ, այո Քիչ հետո քիչ ավելի մանրամասն դալ պիտի խոսեմ դպրոցի եւ մանրամասներով այո Վիկեն Կաբակյան, Մարինա Քեբաբջյան Փափազյան, Ջորջ Ամբարջյան, Սիլվա Բաղդասարյան Թոփջան, Օհանես Բասմաջյան, Արա Դուրսունյան, Սիլվա Մարտիրոսյան Չորբաջան գրել է նաև որ ցավալի պատմություն է հայու դժբախտ ճակատագիր Հակոբ Մուրադյան, Սիլվա Հակոբյան Խաչատուրյան եւ Սիլվա Բաղդասարյան Թոփջան բոլորը բարևներ եւ շատ հաճելի խոսքեր են գրել վստահ հետո կկարդաք եւ կպատասխանեք Փոխանցեմ սաաթերին Մերսի Ռաժնի Okay հրայր շարունակենք Գարե Հաջիս Հաջորդ նկարը
Այստեղ ես եմ Քիլիստիները ընդհանրապես աղա գլան, գիտես մեկ դերևալ, մեկ ջուղալ ունենան աղա գլան այդպես որ ահա ամենամեծ փաստը այստեղ ես 2 տարեկան եմ հորս քյուրի մեջ աշուտ բամբակ կաղելու շրջանը սեպտեմբերին լալու է ասնգարը սեպտեմբերի վերջը եւ ես բամբակի գույդի վրա այսպես նստած ցերկսալ համրիշը դեդայիս համրիշը դվերը ճիշտ աղայի վեսալ ժպիտ մգա երեսիս վրա հա այդպես որ ասնգարը ծրի որբեսի բոլոր ադմարտիկ որ չեն հավատալ որ քրիստիները աղա գլան ահա աղա տեսակ ինչպես կատակի բաժինն է հա չորտը ասի 1964-ին հորեղբորս ամուսնության օրն էր ես ալայդորվա գնկահայրն է ես ամենե բզդիկն եմ ուրեմն 64-ին 8 տարեկան էի ինձ աթորի վրա 40 մանուկ եկեղեցի մեջ գնկահայր գետեցին ավետիս հորս եւ դիկնոջը բսագատրության արարողության ես էի գնկահայրը Աշուտ պապիոնը ամեն ինչ լավ է յետևը քույրս է տակուի Ագիլյան Բայրամյան որ Հալեբ կապրի հիմա իսկ մեծը եղբայրս է Սահակը որ 2 տարի առաջ մահացավ Սահակ Ագիլյան ամեն ընտանալից գիտեն իրեն իբր արվեստագետ իբր ասկային գործիչ իբր զոհվող ամեն տեսակ ցերնակներու միություններու օրացույցները դպրոցական at բոլոր պետքերը ինքը գողկար Հոկարսերով գործով անշուշտ Ես իմ փորձառությունը Սահագին է Ջեմարանի 50-ամյակի այդ փեմին հրաշալի դեկոր այո ինքը եւ ամոգարոն Գարո Արձիվյանը այո Գարո Արձիվյանը քայլ աշխատեր եմ եւ դեսեր եմ այս ամեն ինչը այո հաջորդը հիմա դեղը ուրեմն Դարձյալ 1962 կամ 63 հլալու է, ես 6 կամ 7 տարեկան եմ, քայլիկ եմ, Սուրբ Սատկվան օրվա դողանցքին մասնակցած եմ, մեջտեղն եմ կալող, ամենը մեջ նայեցեք ինչ ինքնավստահ կալեմ, ուրեմն այս նկարը ուղարկեցի, որպեսզի ցույց տամ չգիտողներուն, թե սպիրտը ինչ է Սպիրկը այս է, սպիրկը այդ կաղուտն է, այդ հավաքականությունն է, որ մարդոց հոգիներում մեջ ասկային տաստիարակությունը բրնի կմխրջեին հոգիներում մեջ, այսինքն երեխամը իր մանուկ տարիք են, 6-7 տարեկան են արդեն դպրոցը, եկեղեցին, դպրաստասը, գիրակնորյա դպրոցը, մշակութային գազագերբությունները, մարզական, սկավուտ ամեն ինչով երեխային ժամանակը գլեցնեին երկու պատճառով նախ առաջինը որպեսզի ասկային հոգին չգործվի իր մեջ երկրորդ որպեսզի դարբեր ճանապարհներ չմոլի այսինքն չերտա դարբեր ճանապարհներով ադոր համար եւ որքան հբարդեմ որ եղած եմ քայլիկ Պայման չէ ըլլամ հոմետ մենական կամ հոյչտական կամ հոմեն մենական, բայց կարևորը ըլլան այդ հայը ըլլա ճիշտ տաստիարակված իր հոգիի մեջ ցանված ասկային զգացումը։ Սա պետք է հայեր հայրենիքի ղեկավարներն ալսել, որ ամեն ինչ միան օրենք չէ, ամեն ինչ սահմանադրություն չէ, երբեմն գա պետք է որ այդ սահմանադրությունն են եւ օրենքեր եւ կանոնին շատ ավելի կարեւոր է որովհետեւ ազգասեր եւ ազգային հոգիով տաստիարակված սերունդը առաջ կա որ 30 տարվա մեջ անկախության մեջ ոչ մեկը չէ հոգացած այդ մասին եւ ոչ մեկը ռազմական լուծ ասպես ծրագիր չէ ընդգրկած սա էլ խոսքս անոց է վստահ եմ որ դուք ալ կհիշեք սահատել որ այդ դողանցներուն օրը Հալեբի Մելաբելադին 30-35,000 մարդ գլեցներ, բերնի բերան գլեցվեր և մեծ խրախշանք մգլար, մեծ հարսանիք մգլար։
Ասի ուրեմն այդ Դողանցկի ժամանակ նգար է։ Այո, այո, եւ Մանչկեն նգար է։ ինչ զգացում է հիմա որ 60 տարի անց է եւ դակավին սիրտս կդրոպե ամեն մեկ ասնկարը դիտելու։ Այ, այ։ Ճակ։ Անցնի քաչորտին։ Չորտերասնի։ Այսալ մեր ազգային դաստիարակության մեկ մասն է, երբ Անտապեն, Կիլիսեն, Ուրֆայեն, Տիկրանագերդեն, սա գիլիկյո հայկական օջախ են, արևմտա Հայաստան են, երբ հայ քաղաքականները մազամուտ հասան Հալեբ։ Դա մի քանի տարվա մեջ արդեն իրենք լուրջ գազագերբություններ ունեին, լուրջ հիմնարկներ ունեին, դպրոցներով ամեն ինչ, այստեղ ազգային հայգազյան մանկաբարձի 1963-62-63-ի հունցքն է, որ մեր այստեղ կա մոտավորապես 40 աշակերտներ, որ բոլորս արդեն ես ուրեմն օրվա թագավորն էր մեջտեղը նստած Բաչե Տերովաննեսյանը, թագը գլխուն, այո, գողքը աչին Նուշիկ Դավիթյանը օրվա թագուհին էր, ցախ կողմը ես եմ օրվա իշխանն էի, ինձ այդ ատենվրի իշխաններ էին, ինչու չեն գրել, պետք է ինձ թագավորն էին։ Երևի գիտեր որ Կիլիսի ես։ Տեսա, այդ ատեն չէին գրել։ Ուրեմն բայց օրիորդ արփինեն ինձ շատ գսիրել, իսկապես օրիորդ արփին այդ ատեն օրիորդ էր, ձեր ամուսնացած դակավին բարոն Զավեն Սաբունջյանի հետ, օրիորդ արփինեն շատ գսիրել ինձ, ուրեմն ինքը տնօրեն նույնն էր, ուրեմն դառնանք իմ կողս, իմ կողքից Վահե Պողոսյանն է բժիշկը, իմ կողս, այո, Վահե Պողոսյանն է բժիշկը, որ հիմա Ֆրանսա գաբրի, յետև ուրեմն բոլոր ընկերներ ես ամենով մաղանունով գիտեմ բոլորը, բայց արագ քիչմը ամենով եթե հաշվենք շատ երկար ժամանակ կառնի, այստեղ ուրեմն ամեն մեկը հակած էր, գիտեք, օրվան ինչ թեր պիտի կատարեր, մեկը զինվոր էր, մեկը իշխան էր, մեկը այդպես որ բոլորս, այս նկարնալ շատ մեծ, այսպես մեջս հուշ բահած է։ Շատ լավ։ Հաջորդը։ Հաջորդը։ Ասի ուրեմն արդեն գլխուց նշան դրած եմ ես, ադիկա ես եմ։ Ուրեմն դարձյալ մեր դասարանն է, մեր բաժինն էր մանկաբարձի, գիտեք, ծերային աշխատանքներ կնեին, քարտոնով ինչ ուրախություն էր, այդ ադեն ոչ iPad կար, ոչ iPhone կար, այսպես քարտոնով բաներով, այսպես ձակցիկ բաներ կնեինք և այս գլխարկներ շինած էինք, մեզի նկարեց գարձեմ, թե այս նկարը ֆոտոսակոն էր նկարով, որտեղ այդ ադեն ֆոտոայգը չէր տակավին ֆոտոսակոն Հայգազյանի նկարները կնկարեր, աչին օրիորդ արպինեն է դարձյալ, աչիկ դիգին արպինեն, որ միշտ այսպես քեղեցկուհի իսկապես շատ կսիրեմ իրեն, հիմա Կանադա է արդեն։ Այո, Կանադա է, այսօր լորիգին հետ խոսեցա և ուղագ երենսի որ այսպես նգարներ կան, սոյինք կարծեմ հիմա մեզի գտիդեգոր։ Երբ Սուրիա էինք սաղաթել, երբ Սուրիա էինք 2010-ին, օրիորդ դիգին արպինեն շատ խնդրեցի, գիտես դիգին արպինեն արխիվ ունի, հսկայական նկար, գիտեք 40 տարվա գործունեություն, խնդրեցի որ դիգին արպին է, խնդրեմ, սա թտխիտը տրած եմ, ես կելել եմ թտխիտ, իչեստեմ at նկարները, արդեն հետո պատերազմը սկսավ և Կանադա կնած, պետք է at նկարները ասկային Հալեբի ասկային վարժարանի կամ չեմ գիտեր ինչպես արխիվը պատրաստեն և այդ արխիվի մեջ դրվի, որ շատ հատուկ նկարներ ունի դիգին արպինեն։ Վստահ, պատմություն է որև, այո։ Այո, դիգին արպինեն պատմություն է, ինքնին պատմություն մն է դիգին արպինեն։ Այո։ Հաջորդը, աստեղը թեմի վրա ես եմ ծաղկոմի բարողը, անշուշտ չեմ գիտեր, չեմ հիշեր հայկական բարեր, արաբական բարեր, բայց բար մներ, կովս մեր տասնգերուին Ֆիմի Ետիկյանն է և աչ կողմինը դարձյալ դոկտոր Վահե Պողոսյանն է։
Ահա։ Այո։ Հաջորդը։ Հոս 1968-69 տարեշրջանն են 6-րդ դասարան ազգային հայկազյան նախագրթարան, որ այլևս պիտի երթայինք հաջորդ տարին ջեմարան։ Բարոն Թերցակյանը մեջտեղը արդեն բոլորը կճանչնան։ Աջ կողմը բարոն Աբո Ավակյանն էր, չէ, մյուս կողմը, մյուսը, բարոն Աբո Ավակյանն է, գողքինը բարոն Հակոբ Հակոբյանն է, Աստված ողքին լուսավոր է, մի քանի տարի առաջ մահացավ։ Բարոն Թերցակյանին ցախ կողմինը մեր արաբ տնօրենն էր, անունը չեմ հիշել, որ շատ լավ գիշեի, գիտեք ինչ սկսավ հիշողությունս թավաճանել, գերևի 65 անցներու սկսավ։ Ուրեմն կողքինը բարոն Օքսեն Աթամյանն է, հիմա ձեզի պատմեմ բարոն Օքսեն Աթամյանը ինչ գործունեություն ուներ կամ ինչ հրավ մեզի։ 1968-ին որ հավաքեց Աշուշ դասարանին ինքը գիտեր ընդրյալ երիտասարդները, որոնք արդեն քայլի սկավուտ բան եղած են, այդպես մեզի սա որ պիտի հիմնենք հայ երիտասարդաց միություն, որ պիտի լա իբր առաջին քայլերը հաջորդ կուսակցություն, այսինքն ապակայի կուսակցականներուն, որ կուսակցական շարքայիններուն։ Ուրեմն բարոն Օքսեն Աթամյանը հիմնեց իր ջանքերով հիմնվեցավ հայ երիտասարդաց միությունը, որ հետո կոչվեցավ SEM, Սուրյո երիտասարդաց միություն, բարձրապես Սուրյո Ղարաբաղյան թեմ արդարացնելու համար թե ինչ է ինքը, բայց ինքը իսկական նպատակը հայ երիտասարդաց միությունն էր։ Մենք այդ փոքր տարիքին 12 տարեկան տարիքին սկսանք արդեն հատուկ ժողովներ, ազգային կառուցություն, մասամբ զինավարժություն այդ տարիքին, որ գիտեք, որ ապակային արդեն եղան կուսակցականներ, շատեր շարունակեցին եւ ինչի շարունակելուց պատճառը քիչ վերջը հաջորդ երկու նկարները մեջ պիտի բացատրեմ, թե ինչու չգրծա շարունակել։ Այստեղ նկարի մեջ բոլոր մեր դասընկերները եթե պիտի հաշվեմ, հավատացեք, մեջ են 3 կամ 4 հալեպ մնացած են, մնացածը մեջ են 6-7-ն մահացած, մնացածն ալ Ամերիկա, Շվեդ, Ֆրանսա, Ավստրալիա, ամենտեղ ծրված են։ Okay. Հաջորդ նկարը խնդրեմ։ Մեկ հատ հրայր գուզես նախքան այդ բուն թեման մտնելը գարջեմ հարցեր կան, ադոնք ալ մեկ հատ կոմենտները նայինք ու ետ վերադառնանք։ Okay. Yalla, եթե գնայես մեկ օրի։ Հաճ։ Yalla ռաստ։ Այո, ուրեմն հարց ունի Մաթիկ Էփլիղաթյանը գհարցնե այս ընտանեկան ողբերգական պատմությունը նախորդող սերունդներեն գրի առնված կամ ցայնակրված է, եթե պատասխանը ոչ է, լավ գլա որ հրայրը երբ գհիշե գետ ինքը ավելի մանրամասն ցայնակրե կամ գրի առնե, այսինքն եթե ձեր տատիկը հարգելի Մաթիկ, ընկերս, շատ սիրելի ընկերս Մաթիկ, մեծ մայրս, որ պատմած էր, անշուշտ այդատեն ոչ արձանագրություն կար, ոչ բան կար, բայց ես պատմությունը մանրամասնությամբ հայերենով եւ անգլերենով իմ էջից վրա դրած եմ, վաղը քեզի կուղարկեմ եւ այսինքն կարգը փաստերով, որ ինչպես եղած է, հետո հորեղբայրս ինչպես գտնված է, ինչ եղած է, ադոնք բոլորը քեզի կպատմեմ, կուղարկեմ մոտս եղած է։ Շատ լավ։ Ռազնի ուրիշ հարցում։ Այո, մի քանի կոմենտ կա որ կուզեի կարդալ։ Ուրեմն Սոնա Քեշիշյան Ժամկոչյանը գրում է բարևներ ցեզի, շատ հաճելի է հրայր, ինձի շատ հերուներ դարիր, բարոն Սահագինքով աշխատած դարիները։ Այո։ Եվ Հակոբ Մուրադյանը խնդրանք ունի Հալեբի քերմեսներու մասին գրնաս պատմել գրել է։ Այո։ Եվ մյուս Գրնամ հարևանցի անդրադառնալ, որովհետև հիմա քիչ վերջը պիտի պատմեմ Սաղաթելին ասած է, թե ինչու համար քիչ մը հերացա ակումբեն, դպրոցեն, ամեն ինչ։ Այո։
ուրիշ հարց, դուք ուրիշ կոմենտ։ Միայն բարևներ ունենք նաև Սարգիս Բակալյան, Նայիրի Աթամյան, Արշո Աստուրյան եւ Գարաբետ Գրիգորյան եւ Նուբար Դոլմաջյան։ բոլորին ալ ծանոթ են, բոլորին ալ հարկանք ունին, բարևներ ունին բոլորին, շատ շնորհակալ եմ, որ արժեք տալով կհետևին մեր այսօրվա հանդիպումին։ Շատ լավ։ Շարունակենք։ Իմիջայլոց ես ալ հետաքրքրվեցա կերմեսներով, որովհետև ես ալ աշխատեր եմ այդ կերմեսներով, սո գուզեմ կերմել լսել, արիտը կստեղծենք կերևի։ Այո։ Յալ։ Հաջորդ նկարը։ Այստեղ մեր բադանեկան տարիներն են, որ արդեն մեր մանկության տասնյարակությունը մեր մեջ այդպես ցանած եւ խարսխած էին, որ արդեն մենք ուրիշ բան չէինք տեսնել։ Դպրոցեն ակումբեն եկեղեցի եւ այսպես հիմա այստեղ մենք քայլիկներու խումբն ենք, ցախին ջերմակ հակվող երիտասարդը մեր շատ հարգելի խմբապետն էր Դիրան Շահինյանն էր, որ հիմա Գաբրիկ Կանադա։ Ուրեմն մեր խմբապետներ եւ մենք քայլիկներու խումբով, որ նույն ադեն թե քայլիկներ էինք եւ նույն տարիքին արդեն տարի մվեր չեր արդեն հեմական էրանք, հայ երիտասարդացի միություն սեմական չէ, հեմական։ Ես չեմ ընդունիր սեմ փարը չեմ ընդունիր, գիտեք ինչու, վերջավորթյան մենք հայ երիտասարդաց միություն էինք, Սուրիո երիտասարդաց միությունը այդպես կոչեցին, բարձավես գիտեք շողոքորթության, չագերտյալ ասպես շողոքորթության բաժին մներ, որ մենք ցույց տվինք կառավարության դեմ, բայց այդտեղ հեմական ենք, հայ երիտասարդաց միություն ենք, որովհետև հայ հոգիներ մեր մեջ ցանված։ Այստեղ ընկերներս բոլորը ես արդեն պատտեր եմ այդտեղը ցերկս մեջտեղը գծավոր ակվոն եմ ցերեր եմ Ջոզեֆ Սանոսյանին ուսը այդտեղ Ռաֆի Նազարյան, Վիկեն Նազարյան, ասիկ գիտեք Ռաֆի Նազարյան, Վիկեն Նազարյան մեր շատ սիրելի սկավուդապետ Խորեն եւ Սուրեն Նազարյաններուն դղակն են, այսինքն բարոն եղբայր Խորենին դղակը Ռաֆին եւ Վիկենը Ռաֆին Հալեբե, Վիկենը այստեղ Հայաստան են տարրապես կհանդիպինք, այդտեղ Քոկոտաշյան, Սակո Բերբերյան, բոլորով մենք հաշվենք սայալ փաստ մնե, որ գիտեք, որ հայրենիքի մեջ կոնե ասպես այսինքն արիտներ պետք է ստեղծվի պատանիներուն եւ երիտասարդներուն, որպես միտքերը իսկական հայու տասնյարակությամբ մեզնան։ Հիմա ես կրնալա շատ բան կպահանջեմ հայրենիքես, բայց իրավունքս է, որովհետև մենք սպիրտի մեջ, որ ապրեր ենք օդար երկիրներու մեջ եւ կարողացած ենք աս ամենանել, ինչու չէ, որ հայրենիքի մեջ այսպես կազմակերպություններ ունենան։ Ինձ համար որքան զարմանալի էր, երբ երկու տարի առաջ այստեղ մեր հարազատ հայաստանցի սերով, այսինքն Հայաստանապնակ եւ Հայաստան ծնած մարդումը 70 տարեկան մարդումը ասի քայլիկ եւ սկավուտ այդ ինչ ասա չեմ գիտերալ ինչպես պիտի պատճառաբաներ կամ ինչպես ինչ որ է օքեյ երտանք հաջորդ նկարը 1971-ի 7-րդ դասարանն ենք առաջին տարին որ ջեմարան կացած ենք տեսեք ինչ լավ կոգնոցներով, ինչ սիրուն այսպես աղջիկները, տղակը, գոգի կրավատներով, այդ ադեն ջինս չի կար գերևի վստահ։ Ուրեմն սայալ ես վերևը մեջտեղն եմ ջերմակ կազագով ցախ կողմս Օհան Երամյան, Սարգիս Տեր-Ներսեսյան, Զոհրաբ Նարչաջյան, Վարուժ Իսրայելյան, Աստված ոգի լուսավորե նոր մահացավ, Ստեփան Անդոնյան, Միսակ Մասլումյան, Զարե Ասֆահանի, Ժակ Ասֆահանի, Սեբու Խորոզյան, Աստված ոգին լուսավորե, Հրաչ Մասոյան, Վարչեդոր Վանեսյան, Գարբիս Նալբանդյան, Սետրակ Գիլեջյան, Գևորգ Չոլակյան, Գարո Կամբուրյան
եւ Բաչեինջյան աղջիկներն ալ բոլորը արդեն մեր սիրելի ընկերուներն էին, 10 ընկերուներն էին, որոնց մեծ մասը մեջերն աստեղ հոմետնենի առաջին խումբի առաջին խումբի խաղացողներն առաջին շարքը ցախեն երրորդը Մարալ Բուդակյան, որ բացարիք բասկետբոլիստ էր, հիմա ուր է չեմ գիտեր, եւ եղբայրս սկսել որ մեզի ասկական են, որտեղ իրեն մենք ալ Բուդակյան եղած են, բրբդեր էր այդ ատեն սահագը, որ Մարալին ցետ մենք ասկականություն ունի ալ չեք գիտեր ինչ մագարտագի վերգա Աստղիկ, Այդա Պապիրյան, Աչեն երկրորդը, վերի շարքի աղջիկներ Աչեն Արտեմիս Չոլակյան, որ դարձյալ շատ լավ բացարիք բասկետբոլիստ էր եւ քանի տարի հոմենտմեն խաղացավ։ Այստեղ կփաստե, որ դղա եւ աղջիկ զանազանություն չի կար, երբ ասկային կամ մարզական կամ մշակութային գործունեության մեջ պիտի մտնեին։ Ասի 7-րդ դասարանն է, չէ՞, այդեն ջեմարան եք։ 7-րդ դասարան, 15 տարեկան ենք աստեղը, հազիվ 15 տարեկան ենք։ Այո, 7-րդ դասարան 1971 ասկային ջեմարան։ Հաջորդը ամառնային ասի 73-ին էր ամառնային ֆթուեի այդ ճամբարն էր բանակումներ որը ստիպված բոլորս ալ գնեին ես աչին ոտքի գեցող առաջինն եմ կողքս նայեցեք հիմա որ հաշվեմ աստեղ կանյոկի է բուրեմ ես Հայաստան եմ կողքս Վրեժ Գևորգյան երկրորդը աչեն երկրորդը Վրեժ Գևորգյան Ավստրալիա Վահե Կանդիլյան, գովը երորդը ոտքի, երորդը Վահե Կանդիլյան, Ամերիկա, գովը Ռաֆի Միրզոյան, Կանադա, գովքի երկուքը չեմ հիշեր, հիշեմ, բայց անուններ միտքս չեղավ, վերջնտերը Շանտ Կարայանն է, ֆիզիոթերապի բժիշկ է Լոս Անջելես, գովքին ալ Հայր Արդակն է, Հայր Արդակ Կահանա Կուվետի, Պետիկ Կեհեյանն է։ Okay. Նայեցեք ինչ սիրուն երիտասարդ է, պարլախ երիտասարդ է եւ մեր դասարանը ընդհանրապես այսպես շատ գիտես շատ այսպես ակտիվ դասարան մներ։ Նստած ցախեն առաջինը Զավեն Բողոսյանն էր Կանադա, Կովը այո Բաչեինջյան Հայաստան, Արջևը Բարգած Պոլ Դեմիրջյան Հալեբ, Կողքը այո Բերը այո Խաչիկ Տալարյան Աստված ոգին լուսավոր է Կանադա մահացավ, թեմը նստած թեմը Գարբիս Ինկնադոսյան Եգիպտոս մահացավ 2 ամիս առաջ եւ կողքինը հանրազանոթ թեմատրիչ Նիկոլ Բեզջյանն է։ Նիկոլ Բեզջանը Ամերիկա։ Նիկոլ Բեզջանը Ամերիկա է։ Ամերիկա է։ Պաստորեն մեկ օքի Հալեբ կաս նգարեն միան։ Տեսակ հայ, եթե հայու ճակատագիրը այսպես է, ինչ կրնանք կնել։ Այո։ Հաջորդ է դասնի։ Հիմա սայալ փաստմն է եւս, որ ջեմարանը կամ Հայգազյանը կամ Բարեգործականը կամ Լազարնաջյանը որևէ մեկ հայկական դպրոց, միան դպրոց չէր, այլ ամեն տեսակ մշակութային մարզական activity գետրոններ էին։ Ուրեմն ասի 1973-ին մենք 9-րդ էինք, 8-րդ դասարանի խումբին հետ ֆինալի մնացինք։ Երկու խումբերն են, ցախեն ոտքի գեցողը մեզ մեկ դասարան փոքր Գևորգն է Կիրագոսյան, գողքինը մեր դասարանեն Սեբու Խորոզյանն է 4 տարի առաջ արգածով մահացավ Բերուտ, գողքինը բոլորին ծանոթ Հովիկ Նուբարյանն է, մենք իր անունը գեղձանունը Ջիհադ դրած էին, Հովիկը այդ տարիներուն արդեն շատ աչք գդրուպ, ասպես զորավոր, անվախ երիտասարդն էր, որ հետո Կանադայի մեջ 1982-ին Օտավայի դեսպանատան վրա, որ 5 երիտասարդներ գործունեություն կատարեցին, ինքը մեկն էր, Հովիկ Նուբարյանը մեր դասարանն էր, ծմահ բանդարգության դատապարտվեցավ, բայց ասկե 10 տարի առաջ արդեն պայմանավոր գերբով ազատ արձակվեցավ Գաբրի Կանադա։
Կովինը Քևորքներ մեզ մեկ տասարան փոքր, կովի երկարը ասագը Հրանտ Պելտեկյանը, ատկե վերջ կողքինը մեզ մեկ տասարան, որտեղ խարն գեցած ենք, երկու խումբերը, կողքինը Զավենեկ Մեկջյանն է, Հալեբ Կաբրի, Կծավոր ակվո մեր տասարանը Մարդո Պապազյանն է, Ադամնապուժ աստված ոտին լուսավոր է 12-13 տարաշ մահացավ դարձյալ, Կովինը Հարութ Չուլջյանն է, որ Ամերիկա է, բայց ոչ մեկ կապ չունենք չեմ գիտեր ուր է, Կովինը Ջոզեֆ Սանոսյանն է, որ մեր տասարաններ իմ ամենեմոտ սերտ մանկության ընկերս է, հիմա Սիդնի է, Կողքինը Հովիկ էր անունը մեզ մեկ տասարան փոքր չեմ իշեր, ճիշտ թեմը նստած Վիկեն Կանդիլյանն է, ադոր կողքը Փոլ Դեմիրջյանը Վարսամյան, կողքինը Վասկեն, հետո ես, որ կնտագը պրնած եմ, լավ ֆուտբոլիստ էի, իսկ կովինը Տրո Թուրբենդյան է, Տրո Թուրբենդյան Ամերիկա է, տաճալ ասնգարի մեջ մեկ մարդ մնացել է Հալեբնյան, և ասի ջեմարանին պագը նգարված ենք, մեր մարզանքի ուսուցիչը այդ տվականներում ստեզ Մհամմեդ ինչեր ավուր ուսուցիչ մներ մարզանքի, Եվ այսպես գիտեք մեր հոգիներում միշտ աս մարզանքի անտեպ ամեն ինչի գաբը բահած են։ Այո, հետաքրքիր է։ Ակերտրազնի։ Ասնգարը դիտմամբ դեղատրեցի, որովհետև հատուկ պատմություն ունի։ 1972-ին հազիվ 16 տարեկան եմ, ես այստեղ 16 տարեկան եմ, ետևը մեջտեղ նստող ես եմ, թեմս արջևը աչին, Սեբու Խորոզյանն աստված հոգին լուսավոր է, գողքինը Պաչեին Ջեյանն է, գովինը Վարդան Արաքելյանն է անցյալ դարի մահացավ աստված հոգին լուսավոր է, իսկ մյուսը Կոկոտ Արխանյանն է։ Հիմա աս նգարին պատմությունը ասեմ ձեզի, մենք այստեղ 16 տարեկան երիտասարդներ եւ բոլորս ասկային հոգիով, քայլիկ, 40 մանկանց ես թվրած տասի մեջ 8 տարի ծառայած եմ, ինչու 8 տարի եւ հետո չի շարունակեցի, որտեղ մա պիտի պատմեմ ինչու, եւ այսպես մեկ անգամ են անշուշտ է չար էինք, բարի չէինք, ասեմ, բարի հրեշտակներ չէինք, չար էինք, բայց 16 տարեկան երիտասարդը ինչ չարություն գրնա անել, որ դպրոցեն վրընդվի, հիմա շատերուն համար գրնալ անակնկալ է, ես եւ 11 ընկերներ 16 տարեկանի դպրոցեն վրընդվեցանք, վդարվեցանք ավելի ճիշտ, չի վրընդվեցանք, ավելի քաղաքագործի ասպես բաներին, մակիաժին բենզի վդարեցին։ Դոմատիկ ավելի։ Մինչ այդ բոլորս հեմագան, դպրաստաս, ես ինչ գիտնամ մշակութային գծակրության 10-10-ներ, ասպես մեկ անգամ են որոշվեցավ, որ պիտի վդարվինք եղեր։ Եվ այդ ծրագրին գլուխ գործոցը բարոն Անտրանիկ Խաչատրյանն էր, աստված հոգին լուսավոր, ես կհարկեմ բարոն Անտրանիկին, շատ մեծ հարկանք ունիմ, բայց 16 տարեկան երիտասարդներ ինչու բոգելով կվերցնեք իրենց արմատները, իրենց սնանած շրջանագեն եւ մեկ անգամ ամեն մեկերից գերտանք տեղը, մեկը գերտա Սանավիյետ Շահբա, մյուսը գերտա Սանավիյետ Մուավիե, մեկը գուղարգեն Գիլիկյան Վարժարան, մյուսը գղրգեն Լազար Նաջարյան, իսկ ինձ համար երբ ես արաբական դպրոց չեմ երթալ, ելանսին լավ ինչ կնախնդրես, որ ինչն եմ երթամ ամերիկյան քոլեջ։ Եվ այսպեսով 11 երիտասարդի աբակայի ճանապարհը, աբակայի այդ բոլոր երազները քանթելով մեկ օրվա մեջ մեզի դուրս տրվեցանք։ Իսկ ինչու չար ենք եղեր։ Լավ չար ենք։ Բուժում չուներ, Հիսուս չսավ անարակ որդին դերեք, բոլոր ոչխարները թողելով Հիսուս
Հիսուս բոլոր ոչխարները թողելով գործված ոչխարը փնտրելու չի գնաց։ Բարոն Խաչատրյան, Աստված հոգիդ լուսավոր է։ Արդյոք հիմա եթե ըլլար ատմի որոշումը գարնեի, երբ մենք ամեն մեկ հայ անհատին, հայ երիտասարդին մեջ պիտի ցանենք ազգասիրություն, հայրենասիրություն, ամեն ինչ ճիշտ քրագանություն, եւ դուք բաժարի համար պիտի բոգեք անում եւ ուղարկեք ուրիշ վայրեր։ Մեկը երթագինը եղավ Արափախոս, մյուսը չեմ գիտերի, հարգանքս բոլորի մահաններ պիտի չտամ, որովհետեւ վիրավորական չլինի։ Չլա, բայց ինչու այդ որոշումը առնվեցավ։ Հայրս իբր հողակորձ, աս մանրամասնությունն արսեմ, երթա հայր դաթևի մոտ, հայր դաթև Սրբազան Սարգսյանը, որ ինքն էր այդ դաթևի 1072 Հալեբի Սրբազանը։ Եվ հայրս իբր դուսակցական, իբր ամեն տեսակ ասկային գործիչ գխնդրե, որ դարձյալ նեմն աչքի անցնեք այդ ծեր որոշումը։ Կդառնա Սրբազան հայրը հորս կսե բարոն Ագիլյան, դուք կսե առաջնագար հողամշակ եք, մուզարա եք, եթե կսե ծեր հողի մեջ լավ ծորեններուն կով վնասագար պույսմը ձլի, ինչ կնեք, հայրս կսե, նախ կսե, կփորձենք պուժել, երկրորդ, բաճարը կպնդրենք, թե ինչու այդ տեղելա, հա վերջավորդյան չեք բոգերը գսերը, այո գսե կբոգենք, ուրեմն գսե մենք կալ այդպես լինք։ Այսալ մեր շատ հարկելի, որ ինչ հիմա գանտիվիմ հայր դաթևի հետ և շատ լավ հարաբերություններ ունի, այսալ հայր դաթևի պատասխանը գլա, լավ, եթե հիմա ես, եթե իմ ասկային սերս այդ զորավոր տասնյարակությունս մեր դան մեջի այդ հիանալի մտնոլորդը չլար, գրնալալ ես մոլոր էի երթայի արապական աշխար և անչատվեի հայկական իմ շրջանակ ես։ Սայալ մեր բատմությունն է, ինչ է եղեր 16 տարեկան երիտասարդներ, պատանիներ, չարություններ են և պետք է ասոն կաբության նոխազլան, որպեսի հաջորդ դարիներուն այսպես արարքներ չլան և մյուսները ավելի դիբար աշակերտները լան։ Մենք որ ամեն մեկ հայ անհատին մեր հոգին դուտանք, որ մեծ ծանենք և այսալ ասնգարին բատմությունն է։ Մեծ են աշուս գրնդվածներ են։ Բատմական պաստ է, գիտես 50 տարի հետո, ես շնորհակալ եմ, որ բատմեցիր։ Այո, և այս բատմությունը Գերևի կմնա բատմության, գիտես ես կփորձեմ, որ հետը զրույցի մեջ չմտնալ, որտև կմտածեմ, որ գուզեմ, որ բատմական պաստ արձանագրել, ու թող թիթողները ու աբակայի եկած սերունդները իսկապես ամբողջ իմ նպատակս բատմությունը ետ գրկներու իսկապես բատմությունեն սորվելու համար է։ Հույսով եմ այսօր այդ մարդիկ, որ գտիտեն, որ իսկապես կվերակաղ գնեմ, որ ինչպես անցեր այ մեր բատմությունը և ինչ կալի է շտկել, ինչ կալի է պոխել և ինչ կալի է առաջ տանել։ Շատ շնորհակալ եմ, որ արիթը դվիր 50 տարի վեջ, 49 տարի վեջ, առաջին անգամ լալով բատմության իրականությունը բատմեմ աստեղ, որտեղ օրմը չէի ասած մեկումը, ինձի գսեն դպրոցեն վդարված ես, այո գսեն վդարված եմ, ինչու չար էին վերջացավ, բայց այսօր սա է իրականությունը։ Բայց նորեն գսեմ, բատմության ամենահրաշալի մասը բատմութենեն սորվիլն է, բատմութենեն թասեր քաղելն է։ Ես հույսով եմ, որ աս մեր արձանագրած պաստերը, բոլոր կուգարձիկներըդ, որ դվիր, իսկապես դառնան, օրինակ մենք 50 տարվա առաջ բաներու մասին կխոսենք, որ իսկապես բատմութենեն օգտվենք, եթե սխալ է շտկենք, եթե գսկանք, որ սխալ բաներ եղած է նորեն չգրտնենք։ Հույսով ենք, որ ճամփու վրա ենք։ Շարունակենք, մենք մեկ այդ թայմինգը ասեմ քեզի հրայր, որ մենք արդեն 10 PM ենք։ Ես կրնամ տել 15 րոպեին 20 րոպե արիտ տալ։ Հաջից տունալ բատմություններդ փորձե, ասպես
Şitken. Արդեն ընդհանրապես շատ մանրամասն պատմել չկա։ Այս նկարը ուրեմն երբ հրայրը ցախին նստած, աչին նստած արդեն հայտնի է գնմանին գոր, հա։ Երբ հրայրը գնաց ամերիկյան քոլեջ, եղան ընկերները բոլոր արաբներ, բայց Սաղաթելն այր մեկ կողմենա ուրախ եմ, որտեղ ասոնց մեջը բոլոր հիմակվա ընկերներս կան, որոնք բժիշկներ, ջարդարապետներ, մեծ բիզնեսմեններ, որ բոլոր հիմակվա ընկերներս են, եւ ասոնք եղան մեր քոլեջի ամերիկյան քոլեջի սրահի մեջ են աս նկարը նկարված։ Ահա, ահա։ Արագ անցնենք։ Ուրեմն գործնական կյանքի երբ անցա 1980-ին զինվորությունս վերջացնելն վերջը 1986-ին որոշեցի քաղտել Բելգիկա։ Ուրեմն այդտեղ կացինք նորեն հրայրը դարձավ ղեկավար սելով ղեկավար չէ, այսինքն դարձավ գազագերբող իր հայկական հոգին ամեն ինչ եւ ընկերներու այդտեղ Բելգիկա բնակող հայ ընկերներու հետ գազագերբեցինք Արարատ Բերխեն ֆուտբոլի խումբը որ լավ արդյունքներ բերավ, մեզի համար հատուկ բաց կնեցինք, Պիտր Կահվեջյանը ինքն էր, որ աս ամենը կֆինանսավորեր, աչ կողմի նկարի մեջ Ջերմակ Ժակեդովն է Պիտր Կահվեջյանը, Հալեպչի է Պիտր Կահվեջյանը, այո, Հալեպչի է, այո, եթե կհիշես Հարութ Կահվեջյանը կար, երկիչ Հարութ Կահվեջյանը, չէ, որ ասի Հայաստան ուսաներ էր և եկավ առաջի անգամ Զարդիր լավոն բանը ինք երկեց այդ հայկական հայրենասիրական երկերը ինքը հալեպ մծուց 82-83 թվին ուրեմն որ նգարի մեջ կա գարմիլ խարգով աչին ջերմակ պիթրին կով գեցողն է մահացավ ասկետ 15 տարի առաջ մահացավ կողքին իր հայրն է բարոն Ջորջը և այսպես նույնիսկ որ Բելգիկա կացինք նոր է խելացի չնստեցա, խելոք չնստեցա, ուզեցի իմ գիտեք հայկական հոգին ամեն ինչը դալ, այդտեղը ինչեր կգազմագերվեին, հայեր որ հայերեն չէին գիտեր Բելգիկայի մեջ, ես Բրուքսել գաբրեի, մեր խումբը Անտվերպի Բերխեմ արվարձան էր, որ մեզ 60 կիլոմետր հերու էր, Ադեղ հայդուն գար, ամեն ինչը կգազմագերբեինք և այսպես Այս խումբը թեր գա հրայր, տեղյակ ես ես դեղյակ չեմ, բայց կգարձեմ, որ ժամանակ գեցած էր, բայց հետո կգարձեմ, թե շարունակեցին, որև ես հետո Բելգիկան թողելով փորձով Նորվեգիա կացի, 9 տարի Նորվեգիա մնացի, այդպես որ շատ տեղյակ չեմ։ Արագ մանցնենք հաջորդ նկարին։ Այստեղ Նորվեգիո ապրիլ 24-ի օրը Քրոգերո քաղաքն է։ Ուրեմն շատ հետաքրքիր պատմություն մգա այստեղ ուրեմն 1915-ին նորվեգիացի Բոդել Կաթրին Բյորնը, որ ինքը մեծահարուստի աղջիկ եղած է, հայրը նավեր ունեցած է եւ ադոր աղջիկը մեծահարուստի աղջիկը լալով մեր Քարեն Եփեի նման ինքնալ գուզե հայ որբերուն կամ քաղաքականության շրջանին չարտի շրջանին ցեղասպանության ավելի քաղաքականություն չէ ցեղասպանության շրջանում որբերուն օգտակար լալ գերտա խարպերտի եւ մուշի գողմերը այդտեղը ուրեմն բավական օգտակար կդառնա այդ որբեր հավաքելուն եւ այդտեղ Ռաֆայել անունով երեխամը 2 տարեկան կորտեքրե եւ հետ կտանի Նորվեգիա տարիներ վերջ անշուտ ինքը երկար կմնա այդ շրջաներում մեջ պատմությունը չերկարեմ ուրեմն Ալեքսանդր Սկանդարունի մեջ որբանոց կգազմե հետո Սկանդարունեն եւ թրկական սահմանը կտրվի ինքը կա Հալեբեն գերտա Բեյրութ ուրեմն աստեղ բոլոր վերջավորության հետ Ռաֆայելը հետ կտանի 2 տարեկան Ռաֆայելը որ հայ ցեղասպանության մեջ սպանված ծնողքի մզավակն է կտանի հետ Նորվեգիա եւ կգնկե Նանսեն անունով, որտեղ Նանսենը նորվեգերենով Ռաֆայելին թարգմանությունն է։ Ուրեմն Նանսենին դղան
Դուք ցանոթացա ես Նորվեգիո մեջ, անշուշտ ինքը հայերեն չի գիտեր, բայց շատ ուժեղ հայկական հոգի ուներ։ Այստեղ նկարի մեջ ես կամ բեժ ժակետով, ակսևակնոցով, իսկ Արցանին աջ կողմինը դոկտոր Պողոս Յակոբյանն է Հալեբեն, այո, դոկտոր Փոլ Յակոբյանն է, Պողոս Յակոբյանը, որ ինքը կգազմագերվեր աս ապրիլ 24-ին աս հավաքույթը բանը, գիտեք, այստեղ ինձ մեծ հավաքույթ 7 օգյո ապրիլ 24 կդոնենք, բայց դոնեցինք։ Իսկ աս հուշարձանին պատմությունն ալ պատմեմ արակմը, Հալեբի ազգային առաջնորդարանի միջոցով աս Արցանը Հալեբի մեջ Հայաստանցի կանտակագործ ու պատրաստած էր եւ ուղարկած էին գրո քաղաքը որպեսի իր դան թիմած բոդելի դան թիմած դրած են սայալ Նորվեգիո մեջ մեր տոնած ապրիլ 24-ն էր հաջորդը խնդրեմ երբ պիտի դառնանք ազես հիմա ուրեմն ասեմ Ընդառաջ անտեպցի մարաշցիները Հալեբ տեղափոխվեցան քաղաքականության։ Ուրֆացիները Թելապիատ, Պերեջիկցիները Ջարաբլոս, Տիգրանագետցիները Կամիշլի, իսկ քիլիստիները Ազեզ եկան, որտեղ Ազեզ 10 կիլոմետր հեռավորությամբ բանեն, սահմանեն քիլիսեն։ Բոլորն ալ հույսով որ ես պիտի դառնան։ Մեծ հայրս երբեք Հալեբ չբնակեցավ, մինչև 1971 Ազեզ Գաբրիել, կսեր որ թրքերենով են Ben evime döneceğim. Yesim Dunus bir tarlam. Pinçat Dun pançerun atsat kilisi meç. İmasını nikarim meç açın. Azezi hometmeni futbolu kulübü. Vorun vodki geçoneren meşteği, cist meşteği. Sakın çororta açın. Hago korek bayırse la futbolisttir. İsk sakın nigarı Sırpazan hor Azez Ayselutünler. 1954 թվականը լալու է մեջ գա որեղբայրս նորեն թեմը ձունգի եկած սրբազանին թեմը ձունգի եկած չէ հա չէ աչ ցախ կոմինը այո at մեկը հագո որեղբայրս է իսկ հայրս աչին գես ոտքի գեցած ասես փաց քույնով այո ադալ հովանես հայրս է աստեղ բոլորը գճանշտամ ես Վարոն Վահան Պետրոսյան Հակոբ Կահկեջյան ընդառաջ բոլորի ծանոթ եմ որտեղ շատ իրար հետ կապ ունեին քիլիսի հայեր դասարտած միությունը բանը այսպես շատ ծերնակներով միշտ միասին գտնված են այսալ փաստմներ որ ազեզի մեջ 5000 հոգի է բաղկացող բանգար բաղկացած երբ վերջնական բարբված է ազեզը գնաց հիմա գսեմ ուրեմն ազեզի հայությունը 1920-ին սկսած է հավաքվել երբ Osmanyan Gaysurükünü barduvetsab sahmanı tırvetsab Suriyo hep Azaz ingab Suriyo sahmanerenler Hazarlar kısan hayükünü kal Azaz Hazarlar yeresunnin arten hinkazaren aveli hayükün gar Urgeki de hinkazar böyle mer nüfusu Azaz'e minçema im nüfusu zevtejni de simvoragan Azaz'e mer endanikin tive khane mitenu sabahşin tiv yervar 27 ne Ես ընտանիքներ կճանչնամ, մինչև 950 թիվ ունին, այսինքն եթե 950 անգամ 5 կամ անգամ 6 այնադեն զավակ շատ կպերեին, ուրեմն 5-6 հազար կաղուտ կար, ասոն կաբրեին Ազեզի արևմտյան պաժինը, Ազեզ Ղարբի է, հիմա մերը միտեն ու սավարաշին խան է Ազեզ Ղարբի է, իսկ մուսլիմանները կամ իսլամները, թուրքման, հրյա, արաբ, կաբրեին արևելյան Kedin Arvelian pajin Azazi Kedika. Ուրեմն 1951-ին սկսան թախտել Հալեբ։ Իմ ծնողքս 1951-ին Հալեբ դարձավ։ Սահագը եղբայրս Ազազ ծնած էր, ինչպես նաև բոլորին ծանոթ Գևորգ Ղազելյանը Ազազ ծնած էր։ Եվ նույն փագը գնստեին ծնողքիս հետ։ Ուրեմն 53, 55, 57 վերջին անգամ վերջին անձը որ Ազազեն ելավ մեծ հայրս էր 71-ին բայց մինչև 1963 գար ատեղը գար Ազազը շատ նոր են գազմագերված քաղուտ մներ եկեղեցին գար որ Ազազի սուրբ թագավոր եկեղեցին էր եւ իր ծխական դպրոցը գար որ մայրս ատեղ հաջախած է
լավ ուսուցիչներ ունեին 63 կսես կոր գար։ ինչպես Մինչև 63։ հա չէ բայց դբրոցը արդեն 46-ին 47-ին փակեցին եկեղեցին մնաց մինչև 1963 հետո ծախվեցավ Անշուտ ծախեցին, որտեղ հայություն չմնաց, մարդ չմնաց, ծախեցին։ Okay. Հա։ Այդպես որ շատ գազագերված քաղուտ կար այդտեղը, մոմենտմեն կար, հայ հեղափոխական դաշնակցության մասնաճյուղ կար, հնչագյան գուսակցություն կար, զորավոր էր, ընդհանրապես ասեցի մեկ մասը եղած են դաշնակցական, բայց մեծամասնությունը եղած են հնչագյաններ։ Okay. Հա, հարկանքս բոլորին, բոլորն ալ որտեղ իբր ասկի նպատակի համար բոլորը գպայքարի։ Այդպես որ այդտեղը կար ծխական դպրոցը եւ Սուրբ Թագավոր եկեղեցին ասեցի։ Անցնենք հաջորդին։ Այս մեկը Հայկ հորեղբայրս է, որ Հայկ ինքը Ագիլյան է, բայց Արիան, բայց Կահկեջյան եղած է, որովհետեւ ինչպես որ հիշեցի սկիզբը մեծ հայրս իր քրոջը դուղուն հոգեզավակ տված, որովհետև քրոջը դղան զավակ չի ունեցած։ Իսկ հիմա ինչն է հատկությունը այս նկարին կամ ինչ է պատճառը։ Դղան Գարոն շատ ազգասեր եւ արդեն իր կյանքն անվիրեց ազգին, ուրեմն 31 տարեկանին նահատակվեցավ Արցախի մեջ։ Իրենք գաբրեին Նայջերիային տացին Ֆրեզնո Ամերիկա Հորեղբայրս Հայկը ատկան որ ասկասեր էր, դուղուն անունը տրած էր Գարո, մյուսը տրած էր Տրո, տրաստամարդ, մյուսը տրած էր կոչած էր Քրիստապոր, այդպես որ բոլոր զավակներուն այդ սիրտին մեջը արդեն ստիպած էր ասկասիրությունը։ Գարոն, երբ Արցախյան պատերազմը սկսավ 1990-ին, եկավ օգնություններ բերավ, նյութական մեծ օժանդակություններ բերավ դեպի Արցախ։ Մարդկային ամեն տեսակ կենսական պետքեր ամեն ինչ էր։ Հետո երբ տեսավ ազգը պետք ունի պատերազմողներու ինքնալ հիմնեց խաչագիրներու ճոգատը եւ եղավ խաչագիրներու ճոգատի հիմնադիր մոտավորապես 80-100 զինյալներ, որոնց բոլոր ֆինանսավորումը զենքերը բաները ինքը կհոգար եւ 1993-ի 26 հունիսին նահատակվեցավ Մաղավուզի բարձունքի վրա։ Հոս իր վերջին նամակն էր, որ ինձի գրած էր մահվան պատահարեն առաջ, սիրելի հրայր նախ համբուրեմ հորեղբայրներս, այսպես, հետո դա գրած էր, որ խնդրեմ իմ զինվորական թուղթերուց նայր հալեպ, եթե հարմարըլա կամ կոնե աղջիկ մը կտեսնամ, կամ ուսնանամ, պաչիկներով, ամպուրներով Գարո Կահկեջյան։ Գարոին մեկ աննալ ուշակրավ այսպես իր երկու շատ հանրահայտ բան ունի, այսպես արտահայտություն։ Նախ կսեր իմ գուսակցությունը իմ երկիրն է։ Ինքը չեր ընդունել, ինքը դաշնակցականի զավակ էր, բայց չեր ընդունել, կսեր իմ գուսակցությունը իմ երկիրն է։ Իսկ երկրորդ հիմա սեպտեմբերյան պատերազմին ես ավելի համոզվեցա իր ասածին, որ գսեր ինձի մեկ օրվա համար եթե Հայաստանի նախագահ անեք, ես ժողովրդին կեսը կքննարկեմ, ուրեմն իրավունք ուներ։ Հասկանյան։ Շատ ցավալի, որովհետև իսկապես հայկական հոգիով մեծած երիտասարդ մներ, հիմա եթե ապրեր 57 տարեկան գլոր, բայց դժբախտաբար 30 տարի արդեն մահացած է, նահատակված է, երախուլ թաղված է։ Անցնենք հաջորդին խնդրեմ։ Եվ այսպես բանտուղ հայը, որ ուր գծնի, ուր գաբրի, ուր գմերնի մարդ չգիտեր։ Միան Աստված գիտե իր ճակատագիրը ուր գրած է։ Այստեղ մայրս եւ եղբայրս են, որ երկուքն արդեն ննչեցյալ են։ Մայրս մահացավ 2017-ին, թաղված է Զարգացորի գերեզմանոցի մեջ, ատկան գեղեցիկ տեսարանը այսպես տնայս կհիանաս, որ իր կյանքին վերջին հանգրվան հոն եղավ, եղբայրս ալ մահացավ արջի տարի, թաղված է Երևանի մեջ։ Եղբայրս ծնած է Կիլիս, ապրած է Հալեբ, թաղված է
ներողություն ծնած է Ազես, ապրած է Հալեբ, թաղված է Հայաստան։ Այո։ Ճակատագիր։ Ճակատագիր։ Այստեղ այս նկարը ինչու տեղադրած եմ, որպեսզի դարձյալ մեր հարկարժան հայրենիքի պատասխանատուներուն ցույց տամ, թե ինչպես կլա ազգային դաստիարակությունը։ Նայեցեք 12-13 տարեկան աղջիկներ, բոլորը եկեղեցական շաբիկները հակած, դպրապետի ընկերակցությամբ, հայր տաթևի ընկերակցությամբ, բոլոր հովանավորությամբ, բոլորը 10 ուսանացի օրը, որ գերտային եկեղեցի։ Ինչ մեծ զգացում էր, արդու մենք դվրոցը 10 սկսերան առաջ, հայրմերով պետք է սկսեինք, և հավաքվեինք այդ բոլոր բագի մեջ, նա հայրմերը ասեինք, գիտեք, ինչ մեծ աստեցություն ունի երեխայինը դաստիարակության վրա։ Եվ անշուշտ քիչ մը գուզվի մեզ այսպես բաներ դեստեմ, խնդրեմ անցնենք հաջորդ նկարին։ Եվ վերջապես հայ ընտանիքի ճակատագիրը։ Գաբրիս տեղը, գծնիս տեղը, Գաբրիս ուրիշտեղ, դմերնիս ուրիշտեղ, ընտանիքները կայքայված, ընտանիքները ծիրուցան եղած, աչուցախ, ոչ մեկ գապ, ոչ մեկ բացի, at բաղ iPad-ի բաստարեն, որ ես իմ թորմիկներս կտեսնեմ, Կանադա են։ Ես եմ, աչ կողմինը դիգինս է գաբիտակվո, կողքին աղջիկս է Կանադա, մեծ թորնիկս Հալեբ ծնավ, փոքր թորնիկս Կանադա ծնավ, եւ այսպես հայու ճակատագիր, բայց ուրախ եմ, որ գոնե Կանադայի մեջ Սուրբ Հակոբ եկեղեցին կամ հայդունը կամ հայկական գազམ་ագետությունները, օջախները արդեն վառ են, շատ ուժեղ, այսպես փորձունեություն ունին, անորոշ շատ հպարտ եմ եւ ուրախ եմ եւ աստեղ են գոչ կնեմ բոլոր սպիրկահայ մեծ գազམ་ագետություններուն դուք եք հայրենիքը ձեր քաղաքներում մեջ այո հայրենատարությունը լավ բան է բայց որտեղ որ պիտի ապրիք ձեր քաղաքներում մեջ ավելի զորացուցեք այդ հայկական հոգին ավելի մեծ ծրագիրներով այդ երեխաներուն գանչեցեք եւ իրենց ներկայությունը գրավեցեք դեպի գազམ་ագետությունները հիմնարկները եկեղեցին կամ դպրոցը այդտեղ այդպես որ հայրենիքին ուժը սպիրկի ուժով է սպիրկի ուժն ալ հայրենիքի ուժով է եւ այսպես կվերջանա մեր պատմությունը սկսանք Մուշի Վարդո շրջանի Բուդակի գյուղեն Քացինք Կիլիս, Քացինք Կիլիկիա, եկանք Ազես, հասանք Հալեբ, հետո ամեն մեկերից ես եղա Հայաստան, տուն շվեդ, ուրիշ ամենտեղ եւ այսպես կվերջանա այսօրվա մեր պատմությունը։ Շատ շնորհակալ եմ, որ այս արիտը ստեղծեցիր դալու ինձի խոսիլ այդ ինչ որ պետք էր եւ շնորհակալություն կհայտնեմ բոլոր հետևողներին, որոնց գլուխը ցավեցի քիչ մը շատ խոսելով, բայց դեր խոսելիք շատ բան ունին, եթե պիտի խոսեմ։ Բոլորին ես շնորհակալություն, Աստված ուժը տավելցնե։ Մերսի Ալլա Խալիկ։ Մեկ կդալ մնացած կոմենտները եւ նայենք լսենք Հաջիս Ռաջնին հետ։ Նախ ասեմ պարոն Հրայր, որ չզգացինք ինչպես մեկ ժամ անցավ, շատ հետաքրքիր էր ձեր պատմությունը եւ հետաքրքիր եք խոսում եւ շարունակեմ կոմենտները։ Մաթիկ Էփլիղաթյանը գրել է մարզանքի ուսուցիչը Մոհամմադ Վահբի, այո, բրավո Մաթիկ։ Այո։ Մաթիկը արխիվ է։ Մաթիկը մաթի է, ջուրիջաս մարդը։ Այո։ Մոհամմադ Վահբի, այո։ Այո, եւ նշել է նաեւ, որ մարզական լրագրող էր, օրերը դասարանին մեջ մարզական խաղերու օրենքները գսորվեցներ։ Okay։ Շատ ճիշտ։ Գիտեք ինչ է Սաղաթել, նայեք ներողություն ասավեցնեմ։ Հրամե։ Արքանքս բոլոր ուսուցիչներուն, անցյալի ներկայի եւ ապակայի, բայց այդ ադեմվա ուսուցիչները
իսկապես աշակերտին հոգին կգարտային միանասի պիտիսեմ Պարոն Մգրտիչյանեն Դիգին Օրիորդ Կաթրջյանեն անունները շատ է շարքեր կար Ստաս Հաթեմը Պարոն Քոջանյանը Պարոն Մանվելը բոլորը իսկական մեզի ուսուցիչներ էին որ մեր Պարոն Խուրշուդյանը մեր գլխում մեջը գստիբեին այդ գիտությունը մտցնել եւ սերը մտցնել այո համաձայն եմ այո Գազար Արթին երևի այո Ղազարը մեր ընկերը գրել է որ վրընդվողներն մեկնալ ես եմ այո ես անուն չտվի Ղազար դու քեզի հայտարարեցիր հայտարարել շագերտյալ Այո, Նայրի Աթամյանը գրել է, որ համամիտ եմ ձեր հետ, հարգելի պարոն Հրայր, ձեր դպրոցի մասին ձեր կարծիքին էր վերաբերում։ Վահե Աշոտյան, Պարևներ Հայ Հալեպի Վահե Բարիօր Հրայր Ագիլյան Հրավեստակետ Վահեն Այո, այս գիշեր լման գտիդեմ գրել է Ազնիվ Բերթիկյան Գրիգորյան, դպրոցի չարությունները անարագություն չէ, բարձրապես աշխուժ երիտասարդներ են, հանդարտ չեն, ես այդ չարերեն եղածներեն էի և շատ ուրախ եմ, որ այդպես եղած եմ։ Բրավո Ազնիվ։ Այո, Մարիա Փանոսյան Աբաջյան, դժբախտաբար այդպես էր, ուսուցչական համբերատար ասպարեզը ամեն մարդու գործը չէ, Հասմիկ Սանոսյանը կհարցնե ձեր չարությունը ինչ էր արդյոք, բայց եթե չեք ուզեր պատասխանել Կրնամ շատ գարջ պատասխանել մեր չարությունները 16 տարեկան պատանիի չարությունն է որ ինքը նույն ադեն մեջ գերագոր ամեն ինչը ուրեմն մեր չարությունները ատվականներուն գիտեք ուսուցիչներուն հանդեպ գադակ ընելը շատ ընդունելի չէր Հիմա ավելի մոդեռն են, մեր ադեն շատ ընդունելի չէր, որ մենք ուսուցիչներուն բոլոր ածականներ տրած ենք, կախած ենք, հիմա չեմ ուզեր հիշել, որտեղ ուսուցիչները շատեր արդեն մեզի կրնալալ հետևին դիտեն, բոլորին ածականներ տրած ենք եւ այդ ածականներով իրար կհասկացնենք, որ ասինչ ուսուցիչ կամ ասինչ, այդպես որ իրենց ականջին կհասներ, իսկ անոնց գլուխ գործոցները ընդառաջ կամ գլար հրայրը, կամ գլար Ղազարը Կամ Ղազար տուն քեզի հայտարարեցին կսեր կամ գլար վաչեն այդպես որ այս տեսակ բաներ օրինակ համար 3 շաբթի ընդառաջ 3 շաբթի մեր ադենը 3 շաբթի կեսօրը վերջերը սկսան դպրոց չնել այսինքն 3 շաբթի կեսօր գնենք դպրոց մյուս օրերը արդի եւ կեսօրը վերջերը ուրեմն 3 շաբթի կեսօրը վերջերը գիտեք 16 տարեկան երիտասարդներ դարետարս պիտի տոնենք մեկում դունը դարետարս կտոնենք հաջորդ առավոտ Պարոն Անտրանիկը բոլորին գահավաքեր, որտեղ մուխբերներ գային մեր մեջը։ Երեք գիշեր, երեք նորեն փարտի երեք, բարոն, ասի փարտի չէ, ասի դարետարց է, կացերեք դարետարց տոներենք, անունը փարտի է, կգախագայվիկ, ծնողքնիկ կգանչեք, լավ, ինչ երին, աստուծո կարնետեցինք, ինչ երին։ Այո, համավիտ շատ անմեղ մանկական բաներ են, Հրայր Հակոբյանը իմիջայլոց գրել է, մեր բարոն դնորենը, Հայգազյանի Հրայր Հակոբյանը 1986-ին մինչև 96 թիվ գարձեն 10 տարի Հայգազյան նախագահարանի դողոց բաժնի դրորեն է եղած է, շատ արգելի եւ այսպես ուսուցիչ էր եւ լավ ընկեր է միջև իրար հետ կվիճապանին կերպեմ, բայց նույն միտքի եք։ Այո, բայց այսպես միտք գրել է, որ ենթատեքստ եւի դուք կհասկանաք, ես չհասկացա ամենայն դեպս ուշադրություն երիր, որ ես բերանս չբացի։ Սի չէ, արդեն, որովհետև ինչ որ հոդվածը կամ կոմենտ մնեմ, անմիջապես փառը պիտի դա հրայրը։ Գիտեք ինչու, բարձ է, ուղեղը քիչ մը դիկրանագեցի վես է, արկակս բոլորից։ Վահե Աշոտյան, ամեն ջեմարանական հիշատակներ ունի 50% բարի, 50% չար։
Լևոն Հովանեսյան, ընկեր Սաղաթել, պատմության մասին, երբ որ խոսենք, մենք չենք գրնար շտկվիլ, քանի 100 տարի առաջ եղած պատմությունը դարձյալ կրկնվեցավ։ Գարցիկ մնե ողորմած երկիչը Հարութ այո Հարութ Գավեջյան, այո, ողորմած եղավ 18-20 տարի առաջ։ Հասմիկ Սանոսյանը գրել է Հարութ Գավեջյանը կարծեմ Ուրֆացի էր։ Այո, Հալեբի իր համերգին ներկա եղած ենք։ այո։ Սալպի Լախոյան, Հալեբի ասքահայեր ուրախ եմ ցեզմով։ Արա Դուրսունյան, վարձքը գադար բոլորին, Կարմեն Էֆեյան, վարձքենիդ գադար, հաջողություն, Ազնիվ Բերտիկյան Գրիգորյան, Համբարձում Էֆենդին Համբարձում Էֆենդի Բերբերյանը, Աստապան էր։ Այո, ամուսինիս բաբային քերին էր, ինքն էր, որ կիլիսցիներուն գիրքը գրած է։ Այո, Խուշամատյան կիլիսի հայոց, ինք եւ դեր խորեն Ներսեսյանը միասին հրատարակեցին անշուշտ Համբարձում Էֆենդին կպատկանի կատ բանը բադիվը։ Արփի Ասադուրյան, հաջելի եմ դիգնելը ցեզի, վարսքենիդ գադար, Սիլվա Գաբոնյան, Աստված հոգին լուսավորե Հրայր ջան, ձեր մայրիկի եւ եղբոր մասին, Սարոհան Հակոբ, Աստված հոգին լուսավորե Սահակ Ամոյին, հորս մտերիմ ընկեր է, որ Այո, շատ Հակոբ Բոհանյանին մտերիմ ընկերներ, Հակոբը իր ցերկերուն մեջ կյանքը տվավ արդեն, կեսապեն կվերատարնային որ օտոյի մեջ 94 տվին։ Այսքանը, այո։ Այսքանը։ Շատ լավ։ Մերսի Հրայր, մերսի իսկապես հաջելի ժամին, մերսի բոլոր դիտողներուն, սպասեցեք մեզի կալ շաբաթ, մենք կալ շաբաթ ալ հետաքրքիր հյուր ունենք, գուզեք անունը կհայտարարեմ, թող այսպես սասպենսը լա, մեր կալ շաբթվա հյուրը եղբայր Վիկեն Կաբակյանն է, Բելգիկայեն իմիջայլոց Հրայր, եղբայր Վիկենը Բելգիկա է։ Հալեբ լավ սկավուտ էր, լավ ջարդարապետ էր, լավ ասկային, այդ ջիլի մեջ խոսիլ, մինչ կալ շաբաթ լավ մնացեք, հույսով եմ ամեն ինչ նորմալ գլա։ Մերսի շատ, բարիք շեր։ Բարիք շեր։